Հնուց ի վեր հայերն ունեցել են ավանդազրույց հյուսելու գեղեցիկ սովորույթը։ Հայաստանի գրեթե յուրաքանչյուր գյուղում ու քաղաքում ժողովրդի մեջ ապրում են պատմություններ, որոնք ինչ-որ կերպ բնութագրում են տվյալ բնակավայրը։ Բարաբաթումի լեգենդը պատմում է մի ծեր սևազգեստ կնոջ ու գյուղի մոտակայքի բարձր բլրի մասին։ Բայց քանի որ հին բարաբաթումցիները պատմությունը թղթին չեն հանձնել, երիտասարդները դրա մասին տեղեկացած չեն, իսկ մեծահասակները տարբեր կերպ են մեկնաբանում Պարավաթումբի կամ Պրաթումբի պատմությունը։ Պարավը գալիս է ուրեմն Ղարաբաղից, մի տղայի հետ, երեխայի հետ, երկար ժամանակ ապրելուց հետո այդ տղան մահանում է, մի տղա մահանում է։ Պարավը շատ ալացնում, գալիս էր այդ թոմբով կաղնում, դեպի քաղաքը, դեպի այն ժամանակ էլ ոչ թե քաղաքի անուններ, ասում էին Մադան, դեպի Մադանը նայում էր, կանչում էր տղա ջան, բալա ջան, տղա ջան, բալա ջան, Պարավն էլ է մահանում։ Մահանալուց հետո ուրեմն գյուղացիները ուրեմն այդ թոմբի անունը տոնում են Պարավաթումբ։ Դեծեր կոչվում է Պարավաթումբ։ Դե մի պարավ էր ապրում։ Այդ պարավը սալդատները հաց ուզեցին չտվեց լավաշեր թխում։ Հետո դրան եկան տեսան պարավ մահացած։ Պարավին դե թաղեցին եւ կոչեցին Պարավաթումբ։ Կա Պրաթումբ անվան ծագումը մեկնող երրորդ բանազրույցը, որը սակայն ավելի գեղարվեստական է։ Ասում են առաջին համաշխարհային պատերազմի տարիներին մի հղի կին ամուսնուն ճանապարհում է ռազմաճակատ։ Պատերազմի ավարտից հետո կինն ամեն օր ելնում է գյուղի ամենաբարձր բլուրն ու երկար նայում հեռու մոտիկ ճամփաներին, որ դիմավորի ամուսնուն, ով այդպես էլ չի վերադառնում։ Տարիներ անց բռնկվում է հայրենական պատերազմը եւ անբախտ այրին որդուն էլ է ուղարկում ֆրոնտ։ Հետո դարձյալ բարձրանում բլուրը, սպասելու որդու վերադարձին։ Ժամանակի ընթացքում նրան փոխարինում է ջահել հարսը, բայց ժողովուրդը հեռվից դիտելիս կարծում է, թե դա միևնույն սևազգեստ պարավն է, եւ այդպես էլ մարդիկ սկսեցին սարը Պարավի թումբ անվանել, իսկ դրա շրջակայքում ապրող բնակչությունը համարվեց Պրթմբեցի։ Տեղացիների ամենաբնութագրական հատկանիշը աշխատասիրությունն է։ Ընդհանրապես շատ աշխատասեր ժողովուրդ, շատ չափից դուրս։ Միջալյուց ասեմ, որ մեր գյուղը հեռու է անտառներից եւ նախկինում որ այստեղ գյուղի բնակչությունը չափազանց մեծ էր, շատ էր եւ գյուղի բնակչությունը ձմեռ անցկացնելու համար փայտ ձեռք էր բերում ահագին հեռու անտառներից կեշերի ձիերի միջոցով բերում էին ձմեռը անցկացնելու դա գյուղատնտեսական աշխատանքների մասին, իսկ ընդհանրապես բոլոր գյուղացիները իրենց տնամերձ հողամասը լինի, թե մոտակա իրենց կցված հողամասը շատ խիստ նպատակյան օգտագործել են վարուցանքով, իրենց ապահովել ամեն ինչով, բանջարեղենով, բերքով, պտուղներով, ամեն ինչով։ Բարաբաթումը գտնվում է Կապանի հյուսիս-արևելյան կողմում, 3 կիլոմետր հեռավորության վրա։ Այս բնակավայրը ևս նախկինում գյուղ էր։ Բարաբաթումը մտնում էր Զանգեզուր գավառի Կապանի շրջանի մեջ։ Հանքաշխարհի պատմության ողջ ընթացքում գյուղի բնակիչներն աշխատել են հանքերում։ Գյուղում ապրում են ընտանիքներ, որոնք մի քանի սերնդի հանքագործներ են։ Բարաբաթումի շրջակայքում կան բազմատեղային հանքավայրեր։ Այդ իսկ պատճառով տեղացիներից շատերը հավատացած են, որ իրենց գյուղն էլ հիմնել են հույն կամ ֆրանսիացի հանքատերերը։ Բայց բնակավայրում 17-ից 18-րդ դարերի եկեղեցու առկայությունը ցայտուն ապացուցում է, որ Բարաբաթումն ավելի երկար պատմություն ունի։ Բարաբաթումի հանդանուններից մեկն ունի Մեհրի անվանումը, որը հնարավոր է հեթանոսական լինի։ Բնակավայրը հիշատակել է Ղևոնդ Ալիշանը, անվանելով նաև Պարավատուն։ Տեղեկություն կա, որ 1886 թվականին գյուղն ունեցել է 41 տուն, 332 բնակիչ, իսկ տեղանունների բառարանում ասվում է, որ 1906 թվականին Բարաբաթումն ուներ 445 բնակիչ, որոնց հիմնական զբաղմունքն էր անասնապահությունը։ Գյուղի պատմությանը քիչ թե շատ ծանոթ են ավագ բնակիչները, ովքեր իրենց հերթին երիտասարդ տարիքում ամենը լսել են գյուղի իմաստուններից։ Նրանք պատմում են, որ Ղարաբաղում ևս Պրաթումբ անունով գյուղ կա եւ որ իրենց նախնիները Սյունիք եկել են հենց այդ գյուղից։ 3 եղբայրեր են եկել։ Մեկի անունը Նազար, մեկի անունը Դոնար, մեկի անունը Այդեն։ Այդ 3 եղբայրներով գնացել են Ղաչաղլու։ Դեռ եկեղեցի են սարքել մի փոքր եկեղեցի, հիմա էլ գոյություն ունի։
քոլոտի մեջ շարում ջերկեղեցին երկար ժամանակ ապրելուց հետո տեսնում որտեղ ոչ հող կա, ոչ անասնապահություն կարելի անել, ոչ գյուղատնտեսություն, մանգալով գալիս են ուրեմն Բարաբաթումի վրա կալնում։ Այդ երեք աղբերները դրանք աչում են, բազմանում են, տարմարում են մի մեծ գյուղ։ Գյուղի անվանում են 3 ազգրում, Այդոլվեցը, Նազարվեցը, Դոնարվեցը։ Ես պատկանում եմ Դոնարոց ազգին։ Հետագայում գյուղի բնակչությունը աճեց, 3 հիմնական տոհմերը ճյուղավորվեցին։ Բարաբաթում տեղափոխվեցին ընտանիքներ Կապանի այլ գյուղերից եւ գյուղում ապրող ցեղերը, այսինքն տոհմերը, բազմացան։ Տեղի ցեղերի անունները հիմնականում ազգանունների ձևափոխված ու կրճատ տարբերակներն են։ Ներկայումս Բարաբաթումում տարածված են Բդալաց, Մայրիկյաց, Բաբուց, Աթուց, Ապկարաց, Վետուց, Սունթորաց, Բալուց, Մադուց, Շհանուց, Թումանաց ցեղերը։ Հետևաբար հաճախակի հանդիպող ազգանուններն են Բադալյան, Պետրոսյան, Մարգարյան, Աթայան, Աբգարյան, Ավետիսյան, Մարտիրոսյան, Սունթորյան, Թումանյան։ Վերջին ժամանակներս գյուղի բնակչության թիվը սաստիկ նվազել է։ Բարաբաթումի 150 տնային տնտեսություններից մնացել է 80 մշտական ծուխ։ Հիմնական բնակվողների թիվը 224 է։ Գյուղում անասնապահությամբ զբաղվող ընտանիքները շատ չեն, ընդամենը 4 կամ 5 տնտեսություն, բայց հողագործական պարագաները միշտ բանում են տեղացիների ձեռքում։ Հողը տաքանալուն պես գյուղացիների օրը բացվում ու մտնում է այգիներում։ Վարում եք, մշակում եք, սեզոնի քյունեք սրմի քյունում, բյուրում եք վարում, վերջի տանակույա ծածանում, գնանչիա չրցնում եք, վերջի թութի հետեալ, ամեն ինչին հետեալ օգտագործում եք։ Բանջարանոցային բոլոր տեսակի բերք ստանում են։ Վարունգ է, լոլիկ է, կարտոֆիլ, սող, կանաչեր է։ Մի խոսքով բանջարանոցային ինչ դդումը, բادرجանա ինչ ասես։ Ինչ մտքովս անցկացնես, մեր գյուղացիները ցանում են բերք հավաքում։ Եվ նաև ծառերի պտուղներից են շատ օգտվում։ Դե բոլորի այգիներում են, հատկապես տնամերձ տարածքներում լիքը ծառեր են։ Առաջ մեր գյուղում պոպոկի ծառեր չկան, հիմա պոպոկի ծառերը լիքն են։ Չգիտես ինչու աճել են, շատացել են պոպոկի ծառերը։ Չնայած գյուղի հիմնվելու ժամանակներից բարաբաթումցիները զբաղվել են երկրագործությամբ, մշակել բանջարանոցներ, բայց խորհրդային շրջանում գյուղում ոչ կոլխոզ եւ ոչ էլ սովխոզ չի կազմակերպվել։ Բարաբաթումը խորհրդայնացումից հետո ստանում է բանվորական ավանի կարգավիճակ, որի բնակիչների թիվը հասել էր 450-ի։ Պրաթումցիք հիմնականում աշխատում էին Կապանի հանքերում եւ քաղաքի այլ ձեռնարկություններում։ Այդ սերնդի ներկայացուցիչները վաղուց արդեն թոշակավորվել են։ Համեմատելով իրենց հագեցած աշխատանքային գործունեությունը ու ներկայումս աշխատատեղերի բացակայության պատճառով երիտասարդների անգործությունը, ափսոսանքով են վերհիշում անցած ժամանակաշրջանը։ Դե լավ առաջվա են կյանքով չկապրում, բարեկամի տուն, բարեկամի ուրախության կանում չկմացնակցիկ, որովհետև փողը հերիքում չի։ Դե վեճակները բոլորն այն զմանն էլի, կարող է հատուկենտ մարդ գյուղումը, դե լավնի ապրում, բայց համարյա բոլորը իզ նման ընջանա, որ թոշակով ապրում, նա չի կարող լավ ապրել։ Գյուղում օր-օրի ավելանում են խնդիրները։ Անթիվհոգսերի ցուցակում կա մեկ հարց, որն ավելի շատ է անհանգստացնում այստեղ ապրող մարդկանց։ Բարաբաթումի ճանապարհն անսարք է, խորթուբորդ։ Վարորդների համար բավականին դժվար է գյուղում երթևեկելը։ Մոտ 2 ամիս առաջ դադարեց գործել Բարաբաթում Կապան ուղերձն իրականացնող ավտոբուսը, եւ գյուղացիների համար կրկնակի դժվարացավ սնունդ, դեղորայք եւ առաջին անհրաժեշտության պարագաներ գնելը։ Ոչ մի միջոց չունենք, թոշակառու մարդիկ են, գյուղի բոլոր բնակիչները համարյա թոշակառուներ են, ընդ որում ստանում ենք թոշակ 30,000-ից ցածր, նույնիսկ ցածր, ենթադրենք 2 անգամ իջնում եմ քաղաք գնումների, դրանից ինչքան փողը ես պետք է վճարեմ տաքսում, որ լիարժեք գոնե այդ փողը իմ հարցերը լուծի, խնդրում ենք, եթե հնարավորություն ունեք, հնարավորության սահմաններում, այդ հարցի շուրջ մտածեք Բարաբաթումի համար, ճանապարհ չունենք, ոչ մի ձևի ճանապարհ չունենք։
Ոչ մի միջոցի ում դիմես։ Օրինակ ենթադրենք դու ասես, մեկը հիվանդացալ է, Ենթադրենք մի հիվանդ կա։ Չեմ մանում, ճանապարհն էլ փակ է։ Սառնամանիք է։ Դիմում ենք, ասում է պետք է բենզինի փողը տաք։ Խնդիրների մասին կարելի է անվերջ խոսել, բայց ժամանակ չչարաշահելու համար մի փոքր էլ պատմենք Բարաբաթումի մշակութային օջախների մասին, քանի որ դրանք են բանավանի կայունության հիմքը։ Բարաբաթում այցելելիս առաջին հանդիպող կառույցը դպրոցի եւ մանկապարտեզի ընդհանուր շենքն է։ Այստեղ ցերեկային ժամերն են անցկացնում կրտսեր տարիքի բոլոր բարաբաթումցիները։ Շենքը կառուցվել է 80-ական թվականներին Կապանի լեռնահարստացուցիչ կոմբինատի նախաձեռնությամբ եւ սկզբնական շրջանում այստեղ հաճախում էին բանավանի բնակիչների, ինչպես նաեւ կոմբինատի բանվորների նախադպրոցական տարիքի երեխաները։ Կառույցը տիպային շենք էր մանկապարտեզի համար, բայց շուտով կոմբինատի աշխատանքային ծավալները կրճատվեցին եւ մանկապարտեզը 7-ից 8 տարով փակվեց։ Այդ ընթացքում նախակրթարանի շենքը ծառայեց գյուղի աշակերտներին, քանի որ հին Կավաշեն դպրոցը վթարային էր։ 99 թվականին նախադպրոցական ուսումնական հաստատությունը վերաբացվեց, տեղակայվելով շենքի առաջին հարկում։ Մեր նախակրթարանը գործում է կարելի ասել լիարժեք, որովհետև այստեղ գործում է մեկ խումբ եւ մեր շենքային պայմանները լիովին բավարարում են մեկ խումբը ապահովելու համար։ Կազմակերպելու երեխաների նախադպրոցական կրթությունը, այդ ամեն ինչը մենք կազմակերպում ենք համապատասխան պետական կրթադաստիարակչական ծրագրերի, պարբերաբար մեր գրադարանը կարելի ասել համալրվում է նոր մեթոդական ուղեցույցներով, ծրագրերով։ Այս տարի կրթօջախն ունի 13 սան։ Հաստատությունում ստեղծված են անգամ ամենափոքր տարիքային խմբի երեխաներին խնամելու հարմարությունները։ Այդ իսկ պատճառով ծնողները կարողանում են 1.5 տարեկանից սկսած երեխաներին բերել մանկապարտեզ։ Հիմնարկության 8 աշխատակիցներից 7-ը ապրում են Բարաբաթումում։ Տնօրենն ասում է, որ իրենք այս եղանակով լուծում են նաև գյուղաբնակ կանանց զբաղվածության հարցը, իհարկե համապատասխան կրթության դեպքում։ Մեր դաստիարակները պարբերաբար մասնակցում են վերապատրաստման դասերի, որը կազմակերպում է Կրթության ազգային ինստիտուտի Կապանի մասնաճյուղը։ Նրանք ստանում են լիարժեք մասնագիտական գիտելիքներ, որը բավարարում է երեխաներին կրթելու համար։ Վերաբացումից հետո աշխատանքային անձնակազմը կարողացավ ապահովել միայն սենյակների մաքրությունն ու տարրական պայմաններ ուսումնապրոցեսը կազմակերպելու համար։ 2009 թվականից սկսած World Vision-ի, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի, Dino Gold-Mining Company եւ քաղաքապետարանի աջակցությամբ մանկապարտեզի տարածքն աստիճանաբար բարեկարգվեց։ Եվ այժմ բնակավայրի փոքրիկ անդամները ունեն գեղեցիկ ու լուսավոր նախակրթարան, պակասում է միայն ջեռուցման համակարգը։ Իհարկե դա խնդիր է, երբ որ չկա լոկալ ջեռուցում, աշխատանքները մենք կենտրոնացնում ենք 1-2 սենյակում, օգտագործում ենք խաղասենյակը եւ ննջասենյակը։ Դահլիճը դուրս է մնում ուսումնադաստիարակչական աշխատանքներից, սակայն ջեռուցումը իրականացնում ենք փայտի վառարանով, ունենք բավականին քանակությամբ վառելիք եւ նաեւ էլեկտրական մարտկոցներով ենք իրականացնում, որպեսզի սենյակների ջերմաստիճանային նորման ապահովենք։ Հիմնականում վառելափայտը մենք գնում ենք ծնողական վճարներով։ Նախապես նախահաշվով սահմանում ենք չափը, հաստատվում է քաղաքապետարանի կողմից եւ մենք այդ գումարներից նախատեսում ենք վառելափայտ ենք ձեռք բերում։ Իսկ նախորդ տարի մեզ մի փոքր օգնեց Dino Gold-Mining Company-ն, որոշակի թափոններ ուներ վառելափայտի տեսքով, որը շատ օգնեց մեզ։ Մանկապարտեզի վերջին ձեռքբերումը Բաքվում կառուցված ջերմոցն է, որի շնորհիվ կրթօջախը ձմռանը ապահովվում է թարմ կանաչեղենով, իսկ ամռանը սմբուկի ու վարունգի պակաս չեն զգում։ Ջերմոցը կառուցվել է 1 տարի առաջ, երբ տեղի դպրոցի տնօրենի World Vision-ին ներկայացրած ծրագիրը շահեց։ Դպրոցի տնօրեն Անահիտ Ավանեսյանը պատմում է, որ մանկապարտեզի բացակայության տարիներին երեխաներն անպատրաստ էին լինում դպրոցի ու ուսումնառության համար։ Դրա համար էլ հնարավոր ամեն ինչ արեց նախադպրոցական հաստատությունը վերաբացելու համար եւ կարճ ժամանակ անց զգացվեց դրական տեղաշարժը։
Ես ուրախությամբ կարող եմ ասել, որ նախակրթարանի գոյությունը ապահովում է առաջին դասարան եկող երեխաների ներկայությունը, գոյությունը եւ այդ կտրվածքով հաշվառվել է, որ մինչեւ 5 տարի, եթե որևէ տեղափոխություն չլինի, չհաշված ներգաղթը, մենք կունենանք դպրոց հաճախող երեխաների քանակ, թեկուզ փոքր քանակով, բայց մինչեւ 5 տարի այստեղ գրանցվել են երեխաներ։ Գյուղում առաջին տարրական դպրոցը բացվել է 1904 թվականին։ 40-ական թվականներին դպրոցը դարձավ 7-ամյա, իսկ այժմ հիմնական դպրոց է, որը կրում է Հրանտ Ոսկանյանի անունը։ Լեռնահարստացման կոմբինատի գործունեության տարիներին դպրոցը կրթում էր Բարաբաթում ու Սպանդարյան նրբանցքում ապրող բոլոր երեխաներին։ Այժմ այս ավանդույթը փոքր-ինչ խախտվել է, ինչի հիմնական պատճառը թերևս տրանսպորտի բացակայությունն է։ Ներկայումս դպրոցում սովորում է ընդամենը 22 աշակերտ։ Այս տարի 9-րդ դասարանում աշակերտներ չեն եղել, իսկ 2-րդ եւ 3-րդ դասարանները ստիպված կոմպլեկտավորել են։ Անահիտ Ավանեսյանը նշում է, որ աշակերտների պակասությունից զատ բոլոր հիմնախնդիրները լուծելի են։ Դպրոցը այսօր վերանորոգված է, դպրոցի հիմնական խնդիրը կարելի է ասել այս մի տարվա ընթացքում լուծվել է, դա ցանհանգույցների, դահլիճների, երկու դահլիճների, դա հանդիսությունների սրահն է եւ սպորտ դահլիճը, ուսուցչանոց, այսինքն այն բոլոր սենյակները, տարածքները, որոնք ընդհանուր օգտագործման էին, վերանորոգվել է Քաջարյանի փակbaşıնետիրական կոմբինատի կողմից եւ այդ գործում մեզ շատ է օգնել մեր համագյուղացին Աշոտ Մարգարյանը, որի կատարած աշխատանքները Բարաբաթում բազմաթիվ են։ Շենքը պետք է վերանորոգվի, նաև շարունակականություն ունենա, տանիքի խնդիրը մասնակի լուծվել է, երկրորդ մասնաշենքի տանիքը վերանորոգվել է, առաջին մասնաշենքի տանիքը, որովհետև թիթեղյա է, այն պետք է ամառվա ընթացքում ներկով ծածկվի պահպանելու համար։ Դպրոցի հարևանությամբ գյուղի ֆուտբոլային դաշտն է, տեղի երիտասարդության սիրելի վայրը։ Դասերի ավարտվելուն պես դպրոցահասակ տղաները վազում են դաշտ, իսկ եթե ֆիզիկական էներգիան սպառելուց հետո ցանկություն լինի հաճելի գիրք կարդալ, պետք է մի քանի փողոց վերև բարձրանալ։ Գյուղի կենտրոնում մշակույթի տունն է, որը հարուստ գրադարան ունի։ Ունենք 6500 կտոր գրականություն տարբեր բնագավառներից, մեծամասնությունը գեղարվեստական գրականություն է, ունենք լավ բաժնային գրականություն, ամեն ձևի էլ ունենք, էլի գրականություն, ունենք մանկական գրականություն, գեղարվեստական, մի խոսքով բոլոր գիտության բնագավառներից ունենք գրականություն։ Ամեն երամսյակ ունորվար փետրվար մարտ ամսվա համար արդեն մարտը չի վերջացել, 15 ընթերցող ունենք, բնականա նորա սկսվում տարին, նորմալ է լինում, տարվա վերջին տենց բան կտրվածքով միջև 70-80 ընթերցող։ Ակումբագրադանային պայմանները դե դուք էլ եք տեսնում շատ վատ վիճակում է, լրիվ քանդված, այս երկրաշարժից հետո էլ ահագին ճաքեր է տվել, ենթակա է խիստ վերանորոգման։ Պահեստը էլի վթարային, քանդված պատեր, թափում են, այդ հատակը լրիվ խոշոր անցքեր է, ժամանակին նույնիսկ օձեր են դուրս եկել տեղով, ենթակա է վերանորոգման կապիտալ։ Բարաբաթումի ակումբի շենքը կառուցվել է 50-ականներին, լայն եւ հարմարավետ շինություն է, ունի առանձին խաղասենյակներ, մեծ դահլիճ, սակայն դժբախտաբար կառուցման օրվանից ոչ մի անգամ չի նորոգվել եւ արդեն վթարային է։ Խիստ վնասված է շենքի առաստաղը, բայց այնուամենայնիվ ակումբը մնում է գյուղի տղամարդկանց ժամանցի սիրելի վայրը։ Հոգսաշատ օրերի ավարտին պրաթումբցիկ ակումբ են գալիս, հանգստանալու եւ համագյուղացիների հետ զրուցելու համար։ Մշակույթի տան հրապարակում գյուղի հուշարձաններն են, երկու հուշաքարն էլ թանկ են տեղացիների համար, քանի որ ապրեցնում են Բարաբաթումի անցյալի ու ներկայիս հերոսներին։ Մեր ժողովրդի պատմության վերջին հերոսամարտը Բարաբաթումում 5 նոր սկսվող կյանք խլեց։ Արդիվանը Աթայանը հիմա աշկնել հենային վալի Թոշակաստանում ամբողջ պատերազմը անցել է։ Շատ երեկային Մանասյան Արտաշկար միջև վերջ պատերազմի մասնակցել է։ Չոմբ է ենք ասում, ոտ իսկա Միրզոյան Սպարտակի բոմբոն գելա տանը վրա, հարցնել է մահացել, տղան էլ է մահացել, կինն էլ 3 ամսից հետո է մահացել։
միշտ ռմբակոծում էին, որովհետև դեղուց երևում էր։ Մահի ժամանակ միջով անգամ չէին կարող որ դիակները թաղեն։ Այս գյուղը շատ ուժեղ կարգով էս պատերազմի մասնակցել է, շատ երեկան, որ մասնակցել են, կռվել են։ Տխուր էր գյուղի համայնապատկերը նաև հայրենական պատերազմի ընթացքում։ Բարաբաթումից ռազմաճակատ մեկնած 76 երիտասարդներից 32-ը կյանքը թողեց օտար գյուղում։ Պատերազմից տուն եկած վետերաններն էլ արդեն հեռացել են կյանքից, բայց Բարաբաթումն ունի նաև թիկունքի վետերաններ, իդեմս Միշա Գրիգորյանին։ 43 թվականին աշխատում էի ստորագրատրանսպորտում որպես երկաթգծի բանվոր։ Իմ գիներս արդեն բանակ էին գնացել, ես ինքս հանքից դուրս եմ գալիս, գնում եմ վայանկամատը, որ ասում եմ ես կանավոր մեկնում եմ սովետական բանակ։ 1943 թվականի մարտի 25-ին ինձ ուղարկում են բանակ։ Գնում եմ դուրս գալիս ռումս Ավչալա, Զակովկասկի օկրուգի ռումս օկրուգ։ Դեղ ռումս աշխատանքը բաժանելու ժամանակ ռումս ինձ շարքից հանում են, որպես բոյս համապատասխանում չէր փոքր բան, նուկա ստորոնով Молодой человек, ես կարում եմ մնացածները տանում են ռումս ֆարմերով կանում, արդեն ուղարկում են ֆրոնտ։ Հայրենականին նվիրված հուշակոթողը կանգնեցրել են Ավանի բնակիչները։ 1970 թվականի մայիսի 9-ին տեղի ունեցավ հուշարձանի բացումը եւ այդ օրվանից տեղում ավանդույթ ձևավորվեց հաղթանակի տոնը հուշարձանի մոտ նշելը։ Բարաբաթումցիք ունեն եւս մեկ հարստություն, որի համար ջանք ու եռանդ չեն խնայում։ Գյուղի վերին թաղամասում կանգուն է Սուրբ Փրիփսիմետ թաղակապ եկեղեցին։ Հաղորդման սկզբում նշեցինք, որ Սուրբ Փրիփսիմեն համարվում է 17-ից 18-րդ դարերում կառուցված սրբատեղի։ Ցավոք սրտի սա միակ հավաստի տեղեկությունն էր, որ կարող եք հայտնել եկեղեցու մասին։ Եկեղեցու դռան վերևի արձանագրությունը, որը սովորաբար նշում է կառուցման մասին, դժվար ընթեռնելի է։ Ժամանակը հարթեցրել է նաև Սուրբ Փրիփսիմեի բակում պահպանված տապանաքարերի արձանագրությունները։ Գյուղի մեծահասակները իրենց պապերից լսել են, որ եկեղեցու բակում գյուղի հիմնադիր 3 եղբայրներն են թաղված։ Դժվար է ասել, թե դա որքանով է իրական, բայց այն, որ եկեղեցու վիճակը հետզհետե վատթարանում է, ակնհայտ է եւ սա ապացուցելու համար գրավոր փաստեր հարկավոր չեն։ Հողածածկ տանիքին անընդհատ ծառեր են աճում։ Միջո հիմա 75 տարի է բողոքում եք, որ եկեղեցին դերանորոք են։ Սիրուն շենք սարքեն, որպեսզի դա մեր հայկական օրենքով եկեղեցին մատաղ են գալիս, ամեն ինչի Հիսուս Քրիստոսի անունով, ամեն ինչի եկեղեցու միջոցով եք մենք այն դժբախտության օրերը գալիս եք այստեղ հիշում, մատաղներ եք անում, ամեն աշխատանք հարկավոր աստե կատարած, աշխատած։ Դա պապական, դա իներով պիտի մնա, պիտի վերանորոք են։ Անպայման եկեղեցին, բոլորը ով քաղաքի դեպուտատը մեծամեծներից գալիս են, ժողով են անում, բողոքում եք, ասում են նույն ջուրունա, նույն ջրաղացը, հայ են ասում գնում, դա հենց էլ մնում է։ Եկեղեցու խնամքը տարիներ առաջ ամուսնու հետ ստանձնել է Եվգենիա Պետրոսյանը։ Մեծահասակ տիկնոջ առողջությունն արդեն չի ներում հաճախակի աղոթատուն գալ, մաքրել ու կարգի բերել շրջակայքը։ Բայց միևնույն է, Եվգենիա տատը չի դադարում սկսած գործը եւ ամեն Աստծո օր աղոթում է, որ իրենց եկեղեցին վերանորոգեն։ Մոտավորապես մի 20-30 տարի կլինի, որ մենք այս եկեղեցին պաշտպանում ենք։ Նախ ձույնը իմ ամուսինս է վերանում միշտ։ Հարևանն էլ ասում լա ինչի ես անում, ասում լալ։ Բամեր եկեղեցին է, մեր սրբությունն է, ինչպես չպետք է պաշտպանենք։ Ու մի շարք անգամ ամուսինս նամակ ա գրել Էջմիածնի կաթեխիկոսին, որ խնդրում եք միջամտեցեք, թեկուզ մենք էլ կօգնենք, եթե դուք մի քիչ մեզ օժանդակ ենք, մենք էլ կօգնենք։ Միայն թե եկեղեցին ոտքի կանգնի։ Միջև հիմա էլ երբ արդեն ամուսինս ծերացելա չի կարողանում իրան տղան ախնամում Վարդանը։ Ամեն օր մաքրում է, ամբողջ տարին կրուկ լույսը չի հանգցնում։ Թեկուզ որ օրական 2 լամպուչկա էլ փչանա, բայց էլի ինքը առնել ա բերի գցի, այդ եկեղեցին։ Ու ես
Ես իմ ամուսնուս եմ ասել, իմ երեխաներին եմ ասել, եթե ես մահանամ, միջև իմ մահանալը, ես չտեսնեմ մեր եկեղեցին վերակառուցված, ես խնդրում եմ իմ անուն, ազգանունս քարիս վրա չգրեք, միան կգրեք լացող եկեղեցի Եվգեն, ուրիշ ոչ մի բան։ Շաբաթներ առաջ Սևաքարում նույն անունով եկեղեցին տխուր ճակատագրի արժանացավ։ Եվ ցավալի է, բայց անհետևողական վերաբերմունքի դեպքում դիպվածը կարող է կրկնվել, մինչև կգտնվի այն փրկելու ելքը։